Պատերազմն ավարտվել է, բայց հետպատերազմական ապրումներն ու հույզերը անհաշտ են։ Թուրքը իրավունք չուներ մեզ հաղթելու, ինքը չի հաղթել մեզ։ Միացեք մեզ, գնանք հասնենք տղերքին։ Հրադադարի եռակողմ պայմանագիրը հանրության մեջ բազմաթիվ հարցեր է առաջացրել։ Այս ներկա կառավարության հետ Հայաստանին ոչ մի ապակա չեմ տեսնում։ 6 ամիս համբեր ենք, ամեն ինչ լավ կլինի։ Դժվար է, չեմ կարող բանա կողմնորոշվել, անկեղծ ասած։ Մենք չենք սպասում, որ այսքան դավաճաններ կլինեն ու անամոթաբար, ոչ թե կկանգնեն ասեն այս մեղավորը, բայց իրենք որտեղ էին, որ մեղավոր էին։ Ավելի լավ հասկանանք, ով է իրանից ինչ ներկայացնում ու ինչ ֆունկցիա է անում։ Թեկուզ հասարակությունը հիմնականում սրտնեղաց է եւ ունի հստակ պահանջներ, այնուամենայնիվ ամեն հայ ընտանիքում քննարկվում է, ինչ է լինելու երկրի ապագան։ Երկիրը ոտը կանգնեցնելու համար նախ պետք է կարգին մասնակիցներ լինեն կառավարության մեջ, որպեսզի կարողանան կողմնորոշվել, թե ինչ ուղղությամբ տանեն երկիրը։ Ինչ ուղերը զարգացնեն։ Խորհուրդ կտամ, որ նախ ժողովուրդը ուժեղ մնա, այս ցույցերից խուսափի, որովհետև ներկա պահին այն վիճակն է, որ չպետք է դուրս գալ փողոց եւ ողբ կապել, պետք է մնալ տանը սպասել զինվորներին։ Եթե իշխանություն ճիշտ է, լազի է, որ անպատասխան մասնագետներ աշխատեն, ունակ մարդիկ աշխատեն, ամեն ինչ լավ կլինի։ Իսկ այս 3 միլիոն ժողովրդի մեջ բնականաբար կան այդպիսի մարդիկ։ Հավաքվենք, ավելի միասնական դառնանք, փորձենք իրար օգնել տարբեր հարցերով։ Նույն IT տեխնոլոգիաները, որ մենք կարող ենք վաճառել եւ դրանով հարստացնել մեր երկիրը, գոյություն չունի։ Ուսուցիչներին նվաստացուցիչ աշխատավարձները բարձրացնելը, երեխաներին ավելի մակարդակով գիտելիքներ տրամադրելը։ Միանշանակ արմատական փոփոխություն։ Որ ոլորտը։ Բոլոր ոլորտները, տնտեսություն, պաշտպանություն եւ արտաքին քաղաքականություն։ Հայրենիքի մասին պատկերացումներն այս կնոջ ճակատագրում ավելի հստակ են, քանի որ ժամանակին իր պապերը գաղթել են Էրզրումից, հասել Ջավախք, իսկ ինքը հարս է եկել Երևան։ Հիմիկվա ժամանակաշրջանը խելքի դար է, ես կասեի, այո։ Ամենակարևորը մենք խելացին ենք եւ խելացի լուծենք հարցը։ Ոչ թե մարդասպանությամբ, այլ խելքով։